Կառավարության ներկայացուցիչների դիմաց նստածները պատվաստմանը դեմ չեն, կառավարության մտեցումն են քննադատում։ Մի կողմից նախարարությունը պնդում է, որ պատվաստումը պարտադիր չէ, բայց հոկտեմբերից կիրառվելի գործիքները իրավաբանների ձևակերպմամբ մարդկանց փակուղի են տանում, ստիպելով պատվաստվել։ Եթե պետությունը պարտադրում է աշխատող քաղաքացիներին չպատվաստվելու դեպքում ամիսը 2 անգամ ՊՇՌ տեստ հանձնել, ապա ֆինանսական բեռը պետությունը պետք է վերցնի իր վրա, այլ ոչ թե այդ ծախսը թողնի աշխատակից ների ուսերին։ Իմ առաջին նպատակը եւ ուրեմն մոտիվը դա մեր քաղաքացիների առողջությունն է եւ կյանքն է։ Առողջապահության նախարարը վերջին տվյալն է հրապարակում, մոտ 378,000 մարդ է պատվաստվել։ Այդ թիվը Անահիտ Ավանեսյանի խոսքով ցույց է տալիս, որ ավելի շատ մարդ է սկսում գիտակցել պատվաստվելու կարեւորությունը։ Եթե մարտ ամսին պատվաստման նկատմամբ այսպես հակվածության ցուցանիշը բնակչության մոտ 10% էր, այսօր դա 40%-ից բարձր է այդ ցուցանիշը։ Արազոհրաբյանը նկատում է, որ պատվաստված նախարարը դիմակով է, ինչն իրավաբանին հիմք է տալիս պնդել, որ պատվաստվածն էլ կարող է վարակվել։ Այդ դեպքում ինչու չեն պարտադրում պատվաստվածից էլ թեստ պահանջել։ Արազոհրաբյանի հարցը ենթատեքստունի։ Պատվաստված մարդուց չեն պահանջում այդ սերտիֆիկատը, ինքը վարակված գալիս է աշխատավար եւ վարակում է մյուսներին։ Այսինքն այս դեպքում ինչ նպատակ ուներ ՊՇՌ-ը այդ հետազոտության այդ սերտիֆիկատ պահանջելը, եթե վարակի շղթան կոտրելուն չի ուղղում։ Եվ արդյոք այս դեպքում սա չի դառնում պատժի գործիք, որ այսինքն եթե դուք չեք պատվաստել, պետք է գնաք ձեր հաշվին վճարեք եւ այդ թուղթը վերցնեք գաք։ Աշխատանքի վայրում հնարավորինս բացառենք վարակի տարածումը։ Ես նորից եմ կրկնում, հնարավորինս բացառենք վարակի տարածումը։ Եվ մեր քաղաքացիներին, ովքեր որ աշխատում են, ովքեր որ օգտվում են որոշակի ծառայություններից, հնարավորություն տանք առողջ լինելու, հնարավորություն տանք չվարակվելու։ Նախարարը հիշեցնում է, որ մուտացված դելտա շտամն ագրեսիվ է, այդ դեպքում վարակելիության ցուցանիշը բարձրանում է։ Անահիտ Ավանեսյանը շեշտում է, պատվաստումը ծանր դեպքերը նվազեցնում է ու կանխում մահերը։ Պատվաստանյութը վարակվելու ռիսկը չի բացառում, ինչպես նաև որևէ դեղամիջոց, որևէ բժշկական միջամտություն չի կարող երաշխավորել 100%-ով որևէ բան։ Covid-ի դեմ ընդունվող դեղամիջոցները ինչպիսի արդյունավետություն ունեն։ Երաշխավորում են մեզ 100% առողջացում։ Թվերը ցույց են տալիս, որ ոչ։ Ցավոք սրտի վարակվածների 20%-ը հիվանդությունը տանում է ծանր, 5%-ը ցավոք սրտի ծայրահեղ ծանր եւ 2%-ը մահանում են։ Հիմա ի՞նչ անենք, չբուժվենք, իհարկե ոչ։ Ամենաքննարկվող ու մարդկանց ամենաշատը հետաքրքրող մյուս հարցը վերարտադրողական առողջությանն է վերաբերում։ Պատվաստումն ազդում է հղիության կամ հղիանալու վրա։ Այս պահին որևէ գիտական հաստատված ուրեմն փաստ չկա, որ պատվաստումները եւ մասնավորապես COVID-19-ի դեմ պատվաստումները ազդում են մարդու վերարտադրողական առողջության վրա։ Չկա նման փաստ։ Շատ երկրներում հղիները եւս ակտիվ կերպով պատվաստվում են եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, շատ նորից եմ կրկնում, եվրոպական երկրներում հղիները պատվաստվել են, տասնյակ հազարավոր հղիներ անցել են պատվաստումներ։ Նախարարի տվյալով հիվանդանոցները չպատվաստված շատ հղիներ են ընդունում ծանր վիճակում, թոքաբորբով։ Արձանագրվել է նաև մեկ հղիի մահ։ Շաքիղազարյան, ժամը 13:00-ին։